Ողջույն, Arm Life լրատվական կայքը բացառիկ հարցազրույցի իրավունքով Փարիզյան իր տաղավարում այսօր հյուրընկալել է Փարիզի փաստաբանական պալատի անդամ փաստաբան Օլֆա Ուլեդի։ Բացառիկ այս հարցազրույցը թարգմանելու է Փարիզում թարգմանչուհի Այդա Օհանյանը։ Շնորհակալություն իմ հրավերը ընդունելու համար։ Տիկին Ուլեդը մասնակցում է միջազգային աղմկահարույց դատավարությունների, այն դատավարությունը, որի մասին ես այսօր կուզենամ որոշակի պարզաբանումներ ստանալ փաստաբան Օլֆա Ուլեդից, վերաբերում է հնչեղություն ունեցող Մարոկի դատավարությանը, բայց մինչ դատավարությանը անցնելը տիկին Ուլեդ ես կխնդրեմ ներկայացնեք ինչ նախաբան ունի այդ դատավարությունը։ Բարի երեկո, շնորհակալություն։ Alors pour aborder la question du Sahara occidental, tout d'abord, il faut vous dire que c'est une ancienne colonie espagnole et que, comme tous les pays africains, le Sahara occidental aurait dû être considéré aujourd'hui comme un État. Նախ եւ առաջ ասեմ, որ ինչպես աֆրիկյան շատ ուրիշ երկրներ, որոնք եղել են գաղութներ, Արևմտյան Սահարան նույնպես եղել է գաղութ եւ եղել է իսպանական գաղութ նախկինում, իսկ իսպանացիների հեռանալուց հետո պետք է օրինաչափորեն դառնար անկախ պետություն։ Puisque l'Espagne a décidé de se retirer du Sahara occidental en 1974, mais qu'au moment où un référendum aurait dû être organisé pour que les Sahraouis puissent avoir accès à l'indépendance, le Maroc les a envahis en 1975. Ուրեմն իսպանացիների հեռանալուց հետո, տերիտորիան ազատելուց հետո, որ կատարվել է ՄԱԿ-ի պահանջով, պետք է որ ռեֆերենդում կատարվեր եւ Իսպանիան եւ Սահարայի ժողովուրդը պետք է ստեղծեր իր անկախ պետությունը 1974 թվականին իսպանացիների հեռանալուց հետո պետք է կատարվեր ռեֆերենդում, սակայն Մարոկի թագավորությունը, Մարոկի թագավորը որոշում է անմիջապես իսպանացիների հեռանալուց հետո զավթել այդ տարածքը եւ միացնել Մարոկի իշխանությանը։ Alors bien entendu, les Sahraouis ne se sont pas laissés faire et par le biais du Front Polisario, ils ont entamé une lutte contre l'occupant marocain. En 91, sous l'égide de l'ONU, il y a eu un cessez-le-feu, donc on a décidé d'arrêter le conflit armé et normalement il y aurait dû avoir un référendum d'organiser et cela n'a pas encore été fait à ce jour. Եվ ՄԱԿ-ի որոշմամբ ասեմ, որ զավթումից հետո Մարոկի իշխանության զավթումից հետո Սահարայի ժողովուրդը այդքան հեշտորեն չի համակերպել այդ փաստին եւ եղել են իհարկե ընդվզումներ, եղել են բողոքի ցույցեր, ընդհարումներ են եղել զինված բավականին երկար ժամանակ եւ ՄԱԿ-ի որոշմամբ պետք է կատարվեր զինադադար, պետք է ռազմական ամեն տեսակի գործողությունները դադարեցվեին, սակայն մինչև օրս այդ հարցը, այդ խնդիրը լուծված չէ եւ ցավոք սրտի Արևմտյան Սահարան դեռևս գտնվում է Մարոկի իշխանության տակ։ Et donc aujourd'hui, le Maroc occupe illégalement le Sahara occidental pour 80% de son territoire. Եվ այսօր Մարոկի իշխանությունը, թագավորությունը գրավում է եւ զավթել է իր իշխանության տակ են պահում Սահարայի տարածքի 80%-ը։ Եվ ինչ ճնշումներ են ենթարկում Մարոկի կողմից Սահարայի բնակչությունը ընդհանրապես ինչ վերաբերմունքի է արժանանում։ Est-ce qu'il y a une pression sur les Sahraouis de la part des Marocains, de la part des autorités marocaines? Bien entendu, hélas. Avec la complicité des institutions internationales notamment. Եվ ցավալի է, որ այդ ճնշմանը մասնակցում են նաև միջազգային շատ կազմակերպություններ։ Les Sahraouis qui vivent en territoire occupé font l'objet d'une répression avec des conséquences sur leur intégrité physique et corporelle qui est extrêmement grave. Եվ ցավոք սրտի մինչև օրս Սահարայի ժողովուրդը ռեպրեսիաների է ենթարկվում, որը
տարածվում է ընդհանուր մինչև ֆիզիկական հոգեբանական զուտ, նաև ֆիզիկական եւ սեռական, այո։ Voilà, leurs ressources sont pillées, ils sont violés, ils sont le plus souvent lorsqu'ils luttent pacifiquement pour revendiquer leur droit à l'autodétermination, mis en prison pour des raisons tout à fait fallacieuses. Նրանք ենթարկվում են բռնության, նրանց ունեցվածքը եւ նրանց հարստությունները զավթվում են եւ այս իշը նրանց ճնշումը նրանց հանդեպ շարունակվում է մինչեւ օրս։ Եվ փաստորեն պատմությունը կարծես թե արդեն մեզ հայտնի է, որտեղից է գալիս Սահարայի այդ իրադարձությունների առաջին գիծը եւ հիմա դատավարության մասին խոսենք։ Ինչ դատավարություն է, ովքեր են, որովհետեւ այդ դատավարությունը մեծ հնչեղություն է եւ մի հարց մինչեւ միջազգային որ կառույցներն են մասնակցում այդ ճնշումներին Սահարայի բնակիչների։ Donc, je vous demande de parler un petit peu en détail de ce procès international et aussi, je vous prie de parler des organisations internationales. Quelles sont les organisations internationales qui sont en complicité avec ces persécutions? Alors, donc, tout d'abord, quand je parlais de complicité de la communauté internationale, ce qu'il faut savoir, c'est qu'il y a une mission qui est une mission rattachée à l'ONU, qui s'appelle la MINURSO. Et cette mission, depuis 1991, est censée permettre l'organisation de ce référendum. Le référendum n'a toujours pas pu être organisé parce que le Maroc est extrêmement fort et qu'il est infiltré partout. Et que surtout, ce qu'on peut s'étonner de cette MINURSO, c'est qu'elle ne protège pas les droits de l'homme en territoire occupé. Դա ՄԱԿ-ի կազմակերպությանը ՄԱԿ-ին կից իրավունքների պաշտպանության կազմակերպությունն է, որը 91 թվականի որոշմամբ պետք է կատարվեր ռեֆերենդում եւ Սահարայի ժողովրդին պետք է տրվեր իրենց իրավունքները, պաշտպանվել իրավունքները, սակայն այդ ամենը չի պաշտպանվել, չի պահպանվել եւ ռեֆերենդումը չի կատարվել։ Voilà. Et la France notamment, puisque nous sommes à Paris ce soir, est complice puisqu'il aide le Royaume du Maroc. Donc si vous voulez, quand on entend que la France est un pays des droits de l'homme, ce n'est pas tout à fait vrai. Եվ այսօր մենք գտնվում ենք Ֆրանսիայում եւ ինչպես գիտեք, համայն աշխարհին է հայտնի, որ Ֆրանսիան համարվում է մարդու իրավունքների պաշտպանության երկիր եւ պետք է օրինաչափորեն պետք է որ Ֆրանսիան նույնպես մասնակցեր եւ ստատար կանգներ Սահարայի ժողովրդին, որպեսզի Սահարայի ժողովուրդը կարողանար իր պետականությունը վերականգնել եւ ձեռք բերել իր անկախությունը, սակայն ցավոք սրտի այդ խոսքերը, այն անպագորգող խոսքերը Ֆրանսիայի մարդու իրավունքների պաշտպանության երկիր լինելու մասին այնքան էլ ճիշտ չէ։ Parce que la France est membre du Conseil de sécurité de l'ONU et c'est la France qui met systématiquement son veto afin d'empêcher que la question soit résolue justement au niveau de l'ONU. Եվ ցավոք սրտի Ֆրանսիան լինելով ՄԱԿ-ի կազմակերպության անդամներից մեկը ինքը մասնակցում է սատարեկանգնում եւ կողմնակից է այն բանին, որ Սահարայի հարցը չլուծվի վերջնականապես։ Et donc pour répondre peut-être à la deuxième question sur le procès, Եթե ցանկանում եք երկրորդ հարցը, հաջորդ հարցը ես կուզենամ արդեն անդրադառնալ դատավարությանը, որովհետև դուք անմիջապես մասնակցում եք որպես փաստաբան, ովքեր են այն մարդիկ, որոնք ազատազրկման են ենթարկվել, քանիսն են, ներկայացրեք այդ դատավարության մանրամասները։ Oui, bien sûr, j'aimerais bien que vous parliez un petit peu de ce procès. Quelles sont ces personnes, ces prisonniers? Pourquoi ils sont considérés comme prisonniers politiques? Est-ce qu'ils sont reconnus comme prisonniers politiques? Alors, ces prisonniers sont des personnes qui donc sont dans les geôles marocaines depuis presque 7 ans maintenant. Այդ մարդիկ, այդ բանտարկյալները արդեն 7 տարի է այդ պայքարի մեջ են եւ գտնվում են բանտարկված են։ Donc comme je vous le disais, en 2010, vous avez plusieurs Sahraouis qui se sont réunis dans un camp pour revendiquer
des droits les plus stricts, c'est-à-dire l'accès au logement et à l'emploi, parce que ces Sahraouis dans les territoires occupés font l'objet de discrimination. Եվ 2010 թվականին այս մարդիկ ներգրավել են այն կազմակերպ մի խմբի մեջ, որը գլուխ է բարձրացրել եւ բարձրացրել է Սահարայի ժողովրդի իրավունքների ձայնը։ Այսինքն այն հասարակ ամենատարական իրավունքները, որ ունի յուրաքանչյուր մարդ, աշխատանքի իրավունքը եւ բնակ տարածք, այսինքն բնակություն ունենալու իրավունքը։ Մի բան, որ մինչեւ այսօր Սահարայի ժողովուրդը ապրելով այդ տարածքում զրկված է այդ իրավունքից։ Et donc c'était un camp qui était strictement pacifique, mais que les autorités marocaines vont décider de démanteler le 8 novembre 2010, le matin, sans avertir personne, alors que des négociations entre les autorités marocaines et les Sahraouis avaient lieu et que tout devait, entre guillemets, bien se terminer. Եվ այդ ճամբարը որ կազմել են, ստեղծել են այդ Սահարայի մարդիկ, ակտիվիստները, խաղաղասեր ակտիվիստները, Տիկին Ուլեդը շեշտեց անպայման, որ դրանք խաղաղասեր ակտիվիստներ են, որոնք ոչ մի ռազմական նկատառումներ չեն ունեցել։ Ուղղակի ցանկացել են, որպեսզի կառավարությունը իրենց իրավունքները ճանաչի, հաշվի առնի, հաշվի նստի իրենց իրավունքների հետ։ Եվ նոյեմբեր ամսին ակամա ձևով, հանկարծակի ձևով ռազմական հարձակում է տեղի ունեցել ճամբարի վրա, ճամբարի մարդկանց ձերբակալել են, ակտիվիստներին ձերբակալել են եւ ամբողջ ճամբարը քանդել են։ Et donc les autorités marocaines vont arrêter vraiment beaucoup de personnes, et sauf qu'à la fin il ne va rester que 24 personnes qui vont être choisies, dont certaines qui n'étaient même pas au camp de Damizik, parce que ce camp s'appelait Damizik, et les autorités marocaines vont les arrêter parce qu'ils sont connus comme étant des militants, ils ont tous des profils associatifs, rattachés aux droits de l'homme, etc. Et ils vont les emprisonner en les accusant d'avoir tué des forces de l'ordre marocaines lors du démantèlement du camp de Damizik. Այդ ճամբարը կոչվել է Գդեմնիզիկի ճամբար, Գդեմնիզիկ, այդպես է կոչվել այդ ճամբարը, եւ ճամբարը ամբողջովին քանդելուց եւ ճամբարի մեջ եղած մարդկանց ձերբակալելուց հետո կարծես ընտրություն է կատարվել, ձերբակալվածների մեջ ընտրություն է կատարվել եւ Մարոկի իշխանությունը ձերբակալել է 24 ակտիվիստներին, որոնցից շատերը նույնիսկ այդ րոպեին այդ ժամանակ ճամբարում չեն էլ գտնվել։ Դրանք ուղղակի այդ մարդիկ ճանաչված են որպես իրենց իրավունքների համար պայքարող ակտիվիստներ, որոնք տարբեր սոցիալական կազմակերպությունների մեջ են ընդգրկված եւ նրանց անունները եւ ռազմական ուժերը, Մարոկի ռազմական ուժերը հենց հատկապես նրանց են ձերբակալել մնացածին վախեցնելու եւ սարսափ ստեղծելու համար, իրենց ակտիվիստերին հեռացնելու, գաղափարապես հեռացնելու ժողովրդից։ Մեր նախնական զրույցում դուք նշեցիք, որ նրանք քաղբանտարկյալներ են, ով է նրանց այդ անունը տվել, քաղբանտարկյալ անվանումը, արդյոք ընդունելու է Մարոկի համար, թե Սահարան է այդ անվանումը տվել, ով որտեղից այդ քաղբանտարկյալ անվանումը։ Tout à l'heure, vous avez utilisé le mot des prisonniers politiques. Pourquoi vous les appelez prisonniers politiques? Est-ce que c'est l'État marocain qui les a reconnus comme des prisonniers politiques, ou bien c'est les habitants de Sahara? Parce qu'en général, les tribunaux évitent de reconnaître des prisonniers en tant que prisonniers politiques. Voilà, tout à fait, puisque donc, ces 24 militants qui vont être choisis par les autorités marocaines, qui vont être ciblés, ils vont être torturés de la manière la pire qu'il puisse exister, puisque certains vont même être violés par les forces de l'ordre marocaines. Et ils vont être, si vous voulez, traînés devant un tribunal, et finalement on va se rendre compte qu'il n'y a pas de preuves. Donc la simple raison pour laquelle ils sont aujourd'hui emprisonnés, c'est parce que ce sont des personnes qui sont pour l'indépendance du Sahara occidental. C'est pour ça qu'on dit que c'est des prisonniers politiques. Mais ça n'a pas été reconnu par l'État marocain en tant que prisonniers politiques. Alors, ils n'ont pas été reconnus, mais du point de vue du droit international humanitaire, étant donné que ce sont des personnes qui en fait sont en prison juste du fait de leur opinion politique, c'est-à-dire des militants en faveur
de l'indépendance du Sahara occidental, ils doivent être considérés au regard des conventions de Genève comme des prisonniers politiques. Այո, Սահարայի ոչ թե դա Մարոկի թագավորությունն է նրանց, Մարոկի իշխանությունն է նրանց ճանաչել որպես խաղմարտարկյալներ։ Ուղղակի հաշվի առնելով այն փաստը, որ բոլոր այն ակտիվիստները, որոնք պայքարում են իրենց ազատության, անկախության համար եւ գտնվում են բանտերում, Ժնևյան կոնվենցիայի հիման վրա նրանք համարվում են միջազգային տեսակետով համարվում են խաղմարտարկյալներ։ Եվ սարսափելին ամենասարսափելին այն է, որ այդ 24 ակտիվիստները, որոնք ձերբակալվել են, ինչպես նշեց Տիկին Ուլեդը, ձերբակալվել են եւ զինված ուժերի կողմից, Մարոկի զինված ուժերի կողմից նրանք սարսափելի տանջանքների են ենթարկվել, ինչպես նաեւ բռնությունների եւ բռնաբարության։ Մենք դիտենք մակում ձեր ելույթը, բայց մինչ այդ ես կխնդրեմ ուղղակի ինչ այդ տանջանքները ի վերջո միջազգային կառույցների կողմից որևէ արձագանքի արժանացել են, շարունակվում են, եւ դուք որպես փաստաբան որևէ միջնորդությամբ հանդես եկել եք եւ ընդհանրապես ինչ արձագանք կա։ Tout à l'heure, on va regarder un petit extrait de votre discours pendant votre discours à l'ONU. Mais tout d'abord, j'aimerais que vous me parliez du fait, est-ce que quelqu'un, ou vous, ou bien quelqu'un d'autre, a évoqué le problème des tortures devant des organisations internationales? Alors oui, tout à fait. L'ACAT, qui est une association chrétienne d'abolition contre la torture, avec le cabinet Ancil, donc deux de mes confrères, Maître Bréam et Maître Metton, ils ont présenté le cas de M. Asfari, qui est un des prisonniers politiques de Gdamizik, et ils ont obtenu la condamnation par le comité contre la torture onusien du Maroc pour avoir torturé M. Nama Asfari. Այո, ես ասեմ, որ ես ունեմ երկու համագործակիցներ, եւս երկու փաստաբաններ, որոնք զբաղվում են այդ հարցում եւ նրանք էլ են այս procesi մեջ Սահարայի ժողովրդի այս պրոբլեմի Մարոկի Սահարայի հետ կապված այս պրոբլեմի procesi մեջ են եւ նրանք բարձրացրել են այս հարցը, ինչպես նաեւ բանտարկյալներից մեկը, որը տանջանքների ենթարկվել, ինքն էլ դիմել է ՄԱԿ-ին, դիմում արձագանքը, այդ դիմումը նրա արձագանք է ստացել եւ նա ճանաչվել է որպես նրա տառապանքները ճանաչվել են որպես խաղբանտարկյալ, որը Բերթում ենթարկվել է տանջանքների։ Et au-delà de cela, toutes les organisations internationales avaient appelé le Maroc, dès l'arrestation de l'ensemble des prisonniers politiques de Gdamizik, à enquêter sur les allégations de torture que les prisonniers disaient avoir subies. Եվ ինտերնացիոնալ կազմակերպության կողմից որոշում են կայացվել սկսել ուսումնասիրել այդ բանտարկյալների վիճակի մասն ուսումնասիրություն սկսել, արդյոք նրանց տանջանքների ենթարկում թե ոչ, ինչ կարգի տանջանքների, որպեսզի կարողանան ճանաչել ընդհանուր իրավիճակը։ Շնորհակալություն, շատ կարճ կխնդրեմ, փաստորեն մեր նախնական զրույցում դուք նշեցիք, որ դուք նույնպես ձեր ելույթներից մեկի ժամանակ ենթարկվել եք հարձակման, այդ դատավարության շրջանակում կխնդրեմ ներկայացնել որտեղ է եղել, ինչ հարձակման մասին էր խոսքը։ Lors de notre conversation, vous avez parlé de l'agression que vous avez subie. Est-ce que vous pourrez me parler un petit peu, raconter comment ça s'est passé, où est-ce que ça a été? Tout à fait. Alors, donc par rapport aux tortures, justement, ça rejoint ce point-là. Lorsque nous sommes intervenus lors du procès en appel, nous avons voulu discuter de la question des tortures subies par les 24 prisonniers politiques de Gdamizik. Երբ որ այս տանջանքների քաղբանտարկյալների տանջանքների մասին էր հարցը գնում, իհարկե մենք այն մի քանի փաստաբաններս, որոնք պաշտպանում ենք այդ քաղբանտարկյալներին, բարձրացրեցինք այդ հարցը բողոքարկման դատարանում, Մարոկի բողոքարկման դատարանի առաջ. Puisque sous la pression internationale et 7 ans après les faits de torture, le Maroc a accepté de faire des enquêtes, mais ces enquêtes ne sont absolument pas des vraies enquêtes, puisqu'elles ont été faites par des docteurs marocains, et cela n'a pas respecté, si vous voulez, les standards internationaux
en matière d'enquête sur les tortures. Ասեմ ձեզ, որ 7 տարի բանտերում տանջանքների եւ տարապանքների ենթարկվելուց հետո այդ բանտարկյալների, երբ որ այդ հարցը բարձրացվեց, Մարոկի իշխանությունը թույլ տվեց, այսպես ասած, ճակերտների մեջ ասենք, թույլ տվեց, որպիսի ուսումնասիրվի, ինչ-որ հետաքննություն կատարվի այդ հարցի շուրջ։ Սակայն այդ հետաքննությունը միևնույն է դա ձևական բնույթ էր կրում, որտեղ իրական, իսկական ոչ մի հետաքննություն չի անցկացվել, հետաքննությունը կատարվել է Մարոկի բժիշկների կողմից եւ այդ ամենը ձևական բնույթ ուներ։ Իրական փաստերը երբեք ի հայտ չեն եկել։ Nous avons sollicité, avec ma consoeur Ingrid Metton, nous avons sollicité des contre-expertises sur les expertises qui avaient été faites par les autorités marocaines dans le cadre du procès en appel. Եվ իմ համագործակից փաստաբան Ինգրիդ Մեթոնի հետ միասին մենք նորից ձայն բարձրացրեցինք, որ Մարոկի բժիշկների կողմից կատարված այդ բոլոր հետազոտությունները նորից հետազոտման ենթարկվեն այլ կազմակերպությունների բժիշկների միջոցով։ Et donc, bien entendu, au moment où nous voulions présenter ces conclusions devant la cour d'appel de Rabat, les prisonniers eux-mêmes, en voyant les résultats des expertises, ont été particulièrement choqués puisqu'ils se sont rendus compte que c'était un procès qui allait encore une fois être inéquitable, ont décidé de se retirer et nous-mêmes, avant que nous puissions présenter les conclusions, avons été exclus de la cour. Donc moi, j'ai été exclus de la cour par des policiers qui m'ont traîné. D'ailleurs, j'ai eu un arrêt de travail qui m'ont traîné en dehors de la cour. Որ մենք ունեինք արդեն երկրորդ էքսպերտիզը, երկրորդ հետազոտությունը բժշկական, որը լրիվ հակասական հետազոտություն էր, որտեղ շատ փաստեր արդեն աչքի էին զարնվում այդ տառապանքների, տանջանքների փաստերը, այդ ժամանակ երբ որ բողոքարկման դատարանում մենք մեր փաստերով ներկայացանք, որպեսզի հանրությանը ցույց տանք, ինչպես նաև դատավորներին բացահայտ կերպով պարզաբանենք եւ բարձրաձայն խոսենք այդ տառապանքների եւ փաստերի մասին, այդ ժամանակ ոստիկանների միջոցով, Մարոկի ոստիկանների միջոցով բռնի կերպով մեզ հրելով եւ քարշ տալով մեզ դուրս են հանել, ինձ կոնկրետ դուրս են հանել դատարանից, դրանից հետո այդ հարցակման փաստից հետո ես բավականին երկար ժամանակ անաշխատունակ եմ եղել եւ մնացել եմ բուժման։ Դատի չեք տալու։ Vous allez